Խնդրեմ։ Վերջին որպես հոգևոր կենտրոն է շինարարությունը։ Ինչ մթնոլորտ այսօր քաղաքում տիրում եկեղեցու շուրջ տեղի ունեցող իրադարձությունների ֆոնին։ Ինչպես է գնահատում իշխանության միջամտությունը։ Վերջին օրերին հանրության մեջ կա կարծիք, որ եկեղեցին կորցնում է իր դիրքերը։ Համաձայն եք այս դիտարկման հետ, եւ եկեղեցին ինչ մեսիջ է հղում հասարակությանը, ինչ ազդեցություններ է ցուցաբերում։ Շատ լավ։ Ձեր հիշեցրեք։ Բարև։ Այո, բարևներ։ Թե ամենօրյա գանագարկով ինչ է մտածում շարքային քաղաքացին, դա արդեն Արկադին կարող է ասել։ Ես ենթադրում եմ, այստեղ ազատ մտածողների մեծամասնություն կա եւ կարող է լինել տարբեր մոտեցումներ, բայց հիմնական, այսինքն մայրուղին, մտածողության մայրուղին այն է, իմ կարծիքով, որ մայր եկեղեցին, մայր աթոռը ողջ հայության այս ազգային արժեքի հենարանը պետք է պաշտպանի իր անկախությունը եւ ժողովուրդը ամեն ինչ պիտի անի, որ ինքը մնա մեր մայր աթոռ, ինքը մնա անխախտ, ինքը մնա անարիք եւ թույլ չտանք, որ որևէ մի իշխանավոր, որևէ մի իշխանաշրջանից փորձի ինքը որոշի իրեն համար, թե ով է իրեն համար ընդունելի քահանա, թե կաթողիկոս, թե հոգևոր առաջնորդ։ Մեր եկեղեցին ունի կարիքը ներհայեցողության, քննական ներհայեցողության, արդիականացման, փոփոխության։ Դեպքեր եղել են իհարկե անցյալում, որ եկեղեցին եղել է ենթակա գործադիր իշխանության ազդեցությունների, ճնշումների։ Պետք չէ դա մերժել, հերքել, վախենալ դրա մասին խոսել, բայց եկեղեցին ինքը, որպես ազգային ինստիտուտ, իր կանոնակարգի, իր արժեքների, իր ժառանգական ընթացակարգի համապատասխան ինքը պետք է որոշի։ Էն ով է, որ ասում է, որ մեկը պիտի վայր դնի, պիտի փոխվի, պիտի այսպես է կուսակրոն, չէ, թե են, դու քո մասին մտածի, քո կուսակրոնության մասին, ոչ թե ուրիշների մասին։ Իսկ եկեղեցին թող ինքը հասկանա, թե ինչպես ժամանակակից աշխարհում ավելի արդյունավետ, էֆեկտիվ, պարտաճանաչ, խղճով աշխատի սեփական հավատացյալների հօդի եւ ողջ հայության հետ։ Խնդիրներ կան, բայց դա եկեղեցին արդեն պիտի լուծի։ Ոչ թե այնտեղ նստած մի մարդ, որ որոշում է, այս մարդը պետք է վայր դնի իր լիազորությունները, որտեւ սա, սա, սա։ Դու քո ննջասենյակի մեջ մնա եւ մնացածը հայ ժողովուրդը թող որոշի ըստ այնմ եւ եկեղեցին որպես ինստիտուտ իրեն։ Բայց քանի որ աննախադեպ եղանակով ուղղակի ասպատակման, հարձակման տակ է Մայր Աթոռը եւ մեր հոգեւոր ղեկավարությունը, մենք պիտի թույլ չտանք, որ մարդիկ իրենց սեփական իշխանիկ, հատվածապաշտ, ոչնչապաշտ քաղաքական նպատակների համար այն նախընտրական շրջանում սեպ խրեն, սկսեն պառակտել մեր ժողովրդին, առավել եւս, եւ փորձել իրենց համար որոշել, թե որտեղ գնան, ինչ պատարագի մասնակցեն եւ այլն։ Սա օրիգինալ միտք չէ, բայց սրա հաջորդ քայլը, Հովհաննավանքի հաջորդ քայլը ան է, որ ինչպես հիմա Անի մայր տաճարում կամ Արևմտյան Հայաստանում, այլ սրբավայրերում որոշ մուսուլմանական խմբեր մտնում են եւ նամազ են կարդում, վաղը մյուս օրը կվարձեն, թե կվերցնեն, թե կփոխեն իրենց Սուրբ Գիրքը եւ դա էլ կարող են դիտարկել։ Այլևս ոչ մի բանից չենք զարմանում։ Բայց սա տանում է այնտեղ, սա տանում է նրան, որ մեր հասարակությունը առավել եւս պառակտվի, այն էլ անհատականությունների շուրջ, քափկանների, այս շապոների տեսակի շուրջ, եւ այս արդեն ես որ եղել եմ ակտիվ քաղաքական կյանքում եւ եղել եմ շփվող եւ մարդկանց բարեւող, հիմա որ տեսնում եմ այդ իշխանական ցուցադրականությունը, մի կողմից Հովհաննավանք Սուրբ Գիրք ես բաչում, ում Սուրբ Գիրքը, ում ձեռամբ։ Եվ գնում ես կապկա հագնում, ավտոբուս ես նստում, եւ այս reality show-ի տարբերակը պետք է թողնենք reality show-ի մասնագետներին եւ թույլ չտա, որ Հայաստանի Հանրապետության ղեկավարը, թեկուզ գործող ղեկավարը, թեկուզ ոչ լեգիտիմ ղեկավարը Հայաստանը դարձնի reality show։ Ավելացնել, խնդրեմ։ Թե ինչ Էջմիածնին ինչ։ Դուք ամեն ինչ ասացիք, պարոն Հովհաննիսյան։ Այդ մտահոգությունը կա, ինչպես դուք եք ասում, որ այդ ասպատակությունը կլինի, ինչպես պիտի կանխել այդ ասպատակությունը Մայր տաճարի վրա չլինի։ Գիտեք ինչ, Չէ, այս ընտրությունների ելքից շատ բան է կախված։ Ես այն ինչ որ ես նոր ասացի իմ տպավորությունն է, թեև պիտի խոստովանեմ, որ դիտմամբ նախամտածված որոշմամբ ես ամեն օր չէ որ գալիս եմ եւ Արկադի եւ մեր ավագանու թեկնածուների հետ շրջում եմ։ Այդ կեղծ փոխանցումը ինձնից դեպի իրենց ես մերժում եմ։ Ես այստեղ եմ որպես գործընկեր, որպես ինչ որ համեստ գարանտ, որ մենք պիտի ճիշտ սկզբունքներով առաջ գնանք, բայց քարոզարշավը պատկանում է Էջմիածինցին, Վաղարշաբացուն եւ Արկադին եւ իր թիմին։ Իրենք են, որ պիտի իրենց մեսեջը, իրենց ուղերձը ուղեն դեպի ժողովուրդ եւ շարքային քաղաքացի։ Մեկ անգամ եղել եմ, կարող մեկ անգամ եւս գամ, բայց կարծում եմ, որ անպարկեշտ կլիներ եւ միգուցե ոչ արդյունավետ, որ ես ամեն օր երևամ եւ ես լինեմ թեկնածուն։ Ոչ, մեր թեկնածուն Արկադի Պայդյանն է, շատ հպարտ ենք, որ նման թեկնածու եւ վաղվա օրվա քաղաքապետ ունենք, որ առանցքային դերակատարում է կատարելու այս ցուցակը Էջմիածնի ապագայի մեջ, դրանում ես չեմ կասկածում։ Իմ տպավորությունը այն, ինչը ձեզ հետ կիսեցի եւ մինչեւ հաջորդ մեր հանդիպումը կարող է մեկ-երկու այսպես օր եւս որ քաղաքում եւ գյուղերում որոշ շրջայց կատարեմ, այսպես մի փոքր կատարելագործեմ իմ պատասխանը։